ժողովի պատգամավոր Սեյրան Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին երրորդ միջնորդագրի քննարկումը։ Արգելի գործընկերներ, ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին միջնորդագիրը ներկայացնելու համար։ Եկին գլխավոր դատախազ, մինչև 20 րոպե, համեցեք։ Ես ներողություն եմ խնդրում հարգելի նախագահող, պետք է խնդրեմ 20 րոպե մի փոքր ավել, որովհետև մեղադրանքը ծավալուն է, ես ուզում եմ հասցնել մաքսիմալ ներկայացնել, ուզում խնդրում եմ 10 րոպե ավելացնել 20-ի։ Հարգելի պատգամավորներ, շատ կարճ նախնական ներկայացնեմ, ինչի մասին է մեղադրանքը, հետո մի փոքր ավելի ծավալուն մանրամասները կներկայացնեմ ու արդեն հարց ու պատասխանի ֆորմատով կփորձենք պարզաբանել, թե ինչպես է դողագործ ընկերությանը պատկանող տարածքները ի վերջո փոխանցվել մասնավոր անձին, այսինքն մեղադրանքը ամբողջությամբ այս երևույթի մասին է։ Տիկին գլխավոր դատախազ, միջև ձեր սկսելը, խնդրում եմ երկու միկրոֆոններն էլ բարձրացրեք, որպեսզի ստիպաշ չենք ձեզ ընդհատել։ Հա, լսվում եմ, շատ լավ։ Ձեր քննարկմանն է ներկայացվում ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սեյրան Մշեղի Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու մասին միջնորդագիրը։ Նախ մեղադրանքը համառոտ։ Սեյրան Մուշեղի Օհանյանը 2008 թվականի ապրիլի 14-ից մինչ 16 թվականի սեպտեմբերի 9 ընկած ժամանակահատվածում, զբաղեցնելով պաշտպանության նախարարի պաշտոնը, խմբային շահերից ելնելով, պաշտոնական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ, չի կատարել ծառայողական պարտականությունները, որն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Այն է, նախ Knights Bridge Communication AM փակ բաժնետիրական ընկերության հետ կնքվել է, պետության համար ոչ շահեկան, իսկ հանցավոր խմբի անդամների համար քաղաքացիերավական հարաբերությունների տիրույթում ակնհայտ առավելություններ ընձեռող դրույթներ պարունակող պայմանագիր։ Դրա արդյունքում պետությունը զրկվել է պայմանագրային պարտավորությունները խախտելու դեպքում դրանց վերականգնման ուղղությամբ արդյունավետ միջոցներ ձեռնարկելու հնարավորությունից։ Հանցավոր խմբի համար նպաստավոր պայմաններ են ստեղծվել պայմանագրային պարտավորությունները չկատարելու պայմաններում գրավադրել պայմանագրի առարկա հանդիսացող գույքերը և հափշտակել գրավադրման արդյունքում ստացված գումարի զգալի մասը՝ 1,083,890,000 դրամի չափով։ Իսկ Երևան քաղաքի կենտրոն և Նորք Մարաշվարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի 2015 թվականի փետրվարի 18-ի վճռով Պաշտպանության նախարարությունը որպես գրավով չապահովված պարտատեր 8,581,279,286 դրամով գրանցվել է պարտատերերի ընդհանմենը 4-րդ տեղում, այդ կերպ զրկվելով Knights Bridge Communication AM փակ բաժնետիրական ընկերության նոտարված պետական գույքերի դիմաց վճարում ստանալու կամ օտարված գույքեր նորենքի ուժով վերադարձնելու հնարավորությունից։ Բացի վերոգրյալը, բանկում գրավադրված Երևան քաղաքի Շենգավիթ Բագրատունյաց 81 հասցեի անշարժ գույքի օտարման վերջին խոչընդոտը չեզոքացնելու, պետության գույքային ֆոնդից վերջնականապես դուրս բերելու և Վահե Վասկեն Յակուբյանի սեփականությանը հանձնելու նպատակով Սեյրան Օհանյանը 2015 թվականի դեկտեմբերի 11-ին լիազորված անձի Պավել Շադյանի միջոցով տվել է իր համաձայնությունը նշված անշարժ գույքը փաստացի Վահե Յակուբյանին պատկանող 2015 թվականի հունիսի 26-ին Էդուարդ Մելիքյանի կողմից հիմնադրված Project E սահմանափակ պատասխանատվության ընկերությանը 2,774,598,000 դրամին համարժեք 4,506,472 դոլար գումարի դիմաց ուղակի վաճարքի միջոցով օտարելու վերաբերյալ։ Վերոգրյալ համաձայնության հիման վրա նույն թվականի դեկտեմբերի 25-ին ընկերության սնանկության գործով կառավարիչ Կարեն Ասատրյանի և Project E SP ընկերության տնորեն Սասուն Մուրադյանի միջև կնքված անշարժ գույքի առուվաճարքի պայմանագրով Երևան քաղաքի Շենգավիթ Բագրատունյաց 81 հասցեի անշարժ գույքը վերջնականապես դուրս է բերվել Պաշտպանության նախարարության, այնպես էլ Knights Bridge Communication AM ընկերության գույքային ֆոնդից և վերջնականապես դարձել է Վահե Յակուբյանի սեփականությունը։ Իսկ Երևան քաղաքի Շենգավիթ Բագրատունյաց 81/1 և Երևան քաղաքի Էրեբունի Արին Բերթի 3-րդ նրբանցքի 2/1 հասցեների անշարժ գույքերը հետագայում սնանկության վարույթի շրջանակներում կայացած աճուրդի միջոցով օտարվել են այլ անձանց։
Այս ամենի արդյունքում Վահե Յակուբյանը եւ հանցավոր խմբի մյուս անդամները պետությանը 5 միլիարդ 884 միլիոն 300 հազար դրամ արժողությամբ անշարժ գույքերի դիմաց վճարել են 5 միլիարդ 181 միլիոն 300 հազար դրամով պակաս գումար, այսինքն վճարել են ընդհանրապես շուկայական արժեքի 12%-ը եւ խաբեության եղանակով հապշտակել վերոնշյալ գույքերը. Այսինքն Սերյան Օհանյանը պաշտպանության նախարարության հաշվեկշռում հաշվառված եւ ստոնե իրեն վստահված առանձնապես խոշոր չափերի անշարժ գույքեր Նապորինի անհատույց եւ շահադիտական նպատակով դարձրել է այլ անձինը այդ կերպ վատնման եղանակով հապշտակելով այն։ Սա շատ համառոտ ու հնարավորինս մատչելի։ Հիմա մի փոքր ավելի մանրամասն եւ մնացածը հարցերով։ Պաշտոնական դիրքը չարաշահելու եւ առանձնապես խոշոր չափերով վատնում կատարելու դեպքերի արդիվ զինվորական կենտրոնական դատախազության, զինվորական ծառայության դեմ ուղված հատկապես կարևոր գործերի քննության բաժնում 2019 թվականի փետրվարի 22-ին քրեական օրենսգրքի 308-րդ հոդվացի առաջին մասով եւ 179-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով հարուցվել է քրեական գործ, որի նախաքննության կատարումը 2019 թվականի փետրվարի 28-ին գլխավոր դատախազի տեղակալի կողմից հանձնարարվել ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտին։ Քրեական գործի նախաքննության ընթացքում բացահայտվել են առանձնապես խոշոր չափերով գույքի խարդախության եւ հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գույքն օրինականացնելու փողերի լվացման, ինչպես նաեւ դրանց կատարումը կազմակերպելու եւ դրանց կատարման օժանդակելու վերաբերյալ առերևույթ հանցագործությունների դեպքեր։ Դրանց արդիվ 2003 թվականի ապրիլի 18-ին գործող ընդունված քրեական օրենսգրքի 178-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետի 38-178-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետի, ինչպես նաև 190-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետի ու 38-190-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով 2022 թվականի ապրիլի 22-ին հարուցվել է քրեական գործ, որի նախաքննության կատարումը գլխավոր դատախազի տեղակալի կողմից կրկին հանձնարարվել է ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտին։ 2022 թվականի ապրիլի 25-ին կայացված որոշմամբ հիշյալ քրեական գործերը միացվել են մեկ վարույթում։ Քրեական վարույթով ձեռք բերված ապացույցների համակցությամբ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 178-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով եւ 190-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով 2022 թվականի ապրիլի 22-ին կայացվել է որոշում Վահե Վասկեն Յակուբյանին որպես մեղադրյալ ներգրավելու վերաբերյալ։ Մեղադրյալ Վահե Յակուբյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ 2023 թվականի հունվարի 19-ին քրեական վարույթով հսկող դատախազը առաջարկություն է ներկայացրել գլխավոր դատախազին քրեական հետապնդման անձեռնմխելիությունից օգտվող Սերյան Մուշեղի Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու միջնորդությամբ ազգային ժողով դիմելու վերաբերյալ։ Գլխավոր դատախազությունում քրեական վարույթի ուսումնասիրությամբ պարզվել է, որ կատարված քննությամբ ձեռք են բերվել փաստական տվյալներ, որոնք հիմք են տալիս ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սերյան Մուշեղի Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցել 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 179-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով համապատասխանում է գործող օրենսգրքի 256-րդ հոդվացի 3-րդ մասի 3-րդ կետին եւ 308-րդ հոդվացի 2-րդ մասով համապատասխանում է գործող քրեական օրենսգրքի 441 հոդվացի 2-րդ մասի 5-րդ կետին։ Մեղադրանքի էությունը կանում է հետևյալում. Սերյան Մուշեղի Օհանյանը, զբաղեցնելով պաշտպանության նախարարի պաշտոնը եւ կառավարելով պաշտպանության նախարարությունը, պարտավոր լինելով ապահովել նախարարության խնդիրներից բխող գործառույթների իրականացումը եւ պատասխանատու լինելով պաշտպանության բնագավառում քաղաքականության մշակման ու իրականացման, տիրող իրավիճակի եւ հերանկարային զարգացման համար, իրավասու լինելով Հայաստանի Հանրապետության անունից հանդես գալու համար տալ լիազորագրեր, հաշվետու լինել Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարությանը, վարչապետին, պաշտպանության, այլ բնագավառների բարձրաստիճան պաշտոնատար անձանց, տնորինել իրեն վստահված պետական գույքը, պետական մարմնում մշտապես իրականացնելով կազմակերպատնորինչական եւ վարչատնտեսական գործառույթներ, հանդիսանալով պաշտոնատար անձ, խմբային շահերից ելնելով պաշտոնական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ, նաեւ չի կատարել ծառողական պարտականությունները, որն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետությանը պատկանող Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հաշվեկշռում հաշվառված եւի պաշտոնե նրան վստահված առանձնապես խոշոր չափերի գույքը ապօրինի անհատուց եւ շահադիտական նպատակով դարձրել է այլ անձինը այդ կերպ վատնման եղանակով հապշտակել է այն մասնավորապես
General Transworld Manufacturing Company ընկերության սնանկության վարույթով հայտարարված աջուրդի շրջանակներում պարտատեր պաշտպանության նախարարության իդեմս նախարար Սեյրան Մուշեղի Օհանյանի կողմից լիազորված պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի պետի խորհրդական Պավել Աստատուրի Շադյանը 2011 թվականի դեկտեմբերի 11-ին մասնակցել է անշարժ գույքերի աջուրդին եւ հանդիսանելով միակ մասնակիցը ճանաչվել է հաղթող 12 թվականի դեկտեմբերի 16-ին General Transworld Manufacturing Company Փակ Բաշնետիրական ընկերության սնանկության գործով կառավարիչ Կարեն Ասատրյանի եւ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից լիազորված Պավել Շադյանի միջև կնքվել են անշարժ գույքի տարաժամկետ առուվաճարքի վերաբերյալ թվով 3 պայմանագրեր։ Համաձայն որոնց Պաշտպանության նախարարությունը ընդհանուր 1 միլիարդ 310 միլիոն դրամով գնել է Երևան քաղաքի Շենգավիթ Բագրատունյաց 81 արժեքը 1 միլիարդ 108 միլիոն դրամ, Երևան քաղաքի Շենգավիթ Բագրատունյաց 81 դրոպ 1 արժեքը 160 միլիոն դրամ եւ Երևան քաղաքի Արեբունի Արինբերտ 3-րդ նրբացքի 2 դրոպ 1 արժեքը 186 միլիոն դրամ հասցեների անշարժ գույքերը որպես պայմանագրային պարտավորություններից բխող պահանջ ընդունելով նաեւ քաղաքացիական օրենսգրքի 504-րդ հոդվածով ամրագրված դրույթը համաձայն որի ապառիկ վաճառված ապրանքը գնորդին հանձնելու պահից մինչև դրա համար վճարելը համարվում է վաճառողի մոտ գրավ դրված ի ապահովումն գույքի համար վճարելու գնորդի պարտավորության կատարման եթե այլ բան նախատեսված չէ պայմանագրով։ Դրանից հետո Վահե Վասկեն Յակուբյանը, հանդիսանալով կառուցապատմամբ զբաղվող Glendel Hills Փակ Բաշնետիրական եւ դրան փոխկապակցված այլ ընկերությունների փաստացի սեփականատեր, պաշտոնատար անձանց հետ հանցակցությամբ նպատակադրվել է հապշտակել սեփականության իրավունքով Հայաստանի Հանրապետությանը պատկանող իմ կողմից նշված հասցեներում գտնվող անշարժ գույքերը։ Հանցանքի կատարումը դյուրին դարձնելու նպատակով բարձրագույն պաշտոն զբաղեցրած անձինք Պլանավորել են կատարվելիք գործողությունները ու դրանց հաջորդականությունը։ Հանցանքի կատարման համար ստեղծել են բարենպաստ պայմաններ, ընտրել անձանց, ովքեր հաշվի առնելով միմյանց պաշտոնից բխող բարձր հեղինակությունն ու դիրքը, պատրաստակամություն են հայտնել կատարել գույքի հապշտակությանն ուղված միմյանց փոխլրացնող գործողությունները, այդ կապակցությամբ տրված հրահանգներն ու հանձնարարությունները։ Հանցագործությունը քողարկելու դրան օրինական տեսք հաղորդելու եւ բացահայտման ռիսկերը նվազագույնի հասցնելու նպատակով հանցակիցներն օգտագործել են փաստացի Վահե Յակուբյանին պատկանող, սակայն այլ անձի անվամբ գրանցված Knightsbridge Communication AM Փակ Բաշնետիրական ընկերությունը, ընկերության տնորեն Աշոտ Մհերի Հովանեսյանին հանձնարարելով Պաշտպանության նախարարությանը պատկանող հիշյալ անշարժ գույքերը ձեռք բերելու խնդրանքով դիմում հասցեագրել Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Պետական սեփականության կառավարման ոչտված Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները պետական գույքի կառավարման լիազոր մարմնի եզրակացության բացակայության պայմաններում 12 թվականի փետրվարի 2-ին կայացրել են որոշում, որով Պաշտպանության նախարարությանը թույլատրել են 8 միլիարդ 424 միլիոն 500 հազար դրամ արժեքով տարաժամկետ վճարման պայմանով Knightsbridge Communication AM Փակ Բաշնետիրական ընկերության նոտարել անշարժ գույքերը։ Ընդ որում, նպատակ ունենալով քողարկել պետության սեփականությունը հանդիսացող եւ առանձնապես խոշոր չափերի հասնող գույքի հապշտակության իրենց մտադրությունն ու նպատակները, նույն որոշմամբ ձևականորեն ամրագրել են, որ գնորդը պարտավորվում է առուվաճարքի պայմանագիրը կնքելուց հետո 1 ամսվա ընթացքում վաճառողի հետ համաձայնեցնել ներդրումային ծրագիր։ 6 ամսվա ընթացքում ապահովելով 300 աշխատատեղ եւ 10 միլիոն ԱՄՆ դոլարի չափով ներդրումներ։ Հիշալ որոշմամբ նաեւ սահմանվել է, որ անշարժ գույքի ամբողջ գինը գնորդի կողմից ենթակա է վճարման ոչ ուշ, քան մինչ 2017 թվականի դեկտեմբերի 25-ը, որից առաջին տրանշը 1 միլիարդ 310 միլիոն դրամի չափով առուվաճարքի պայմանագիրը կնքելու պահից 10 օրվա ընթացքում, երկրորդ տրանշը 2 միլիարդ դրամի չափով մինչև 2012 թվականի նոյեմբերի 1-ը, 2013 թվականից յուրաքանչյուր տարի 1 միլիարդ դրամի չափով, իսկ վերջին տարում գումարի մնացած մասը։ Այնուհետև 2012 թվականի ապրիլի 19-ին Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի եւ փաստացի Վահե Յակուբյանին պատկանող TTA Consulting Փակ Բաշնետիրական ընկերության տնորեն Հովանես Աբրամյանի միջև ձևականորեն կնքվել է շինարարական աշխատանքների մեկնարկի եւ ավարտի ժամանակահատվածի, վճարման կարգի եւ դրա ժամանակահատվածի վերաբերյալ դրույթներ չպարունակող պետական գնման մասին թիվ 1 պայմանագիրը։ Ըստ որի, TTA Consulting Փակ Բաշնետիրական ընկերությունը պարտավորվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ֆինանսավորմամբ Երևան, Գյումրի եւ Գորիս քաղաքներում կառուցել ընդհանուր 3 միլիարդ 809 միլիոն 216 հազար դրամ արժեղության բազմաբնակարան շենքեր, սակայն որևէ շենք չի կառուցվել։
Հաջորդիվ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից լիազորված Պավել Շադյանի եւ ընկերության կողմից լիազորված Դերենիկ Խաչիկի Գյոզալյալի միջև Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ նշված պայմաններով եւ վճարման ժամանակացույցով 2012 թվականի ապրիլի 23-ին կնքվել է անշարժ գույքերի առու վաճառքի նախնական պայմանագիր, որի 2.10-րդ կետի համաձայն գնորդ իրավունք չի ունեցել օտարել մինչև անշարժ գույքերի արժեքի 8.424.500.000 դրամի վճարումը։ Դրանից հետո 12 թվականի օգոստոսի 3-ին ի կատարում են կառավարության որոշման եւ նախնական պայմանագրում ամրագրված դրույթների պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից լիազորված Պավել Շադյանի եւ ընկերության տնօրեն Աշոտ Աշակի Գոմցյանի միջև կնքվել է անշարժ գույքերի առու վաճառքի հիմնական պայմանագիր։ Ընդ որում, պայմանագրի 1.13-րդ կետով պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի գիտությամբ ի հակառակ General Transworld Manufacturing Company փակ բաժնետիրական ընկերության սնանկության գործով կառավարչի եւ պաշտպանության նախարարի կողմից լիազորված անձի միջև 11 թվականի դեկտեմբերի 16-ին կնքված առու վաճառքի հիշալ պայմանագրով պաշտպանության նախարարության կողմից ստանձնած պարտավորության դիտավորությամբ ամրագրվել են պետության համար ոչ շահեկան, իսկ հանցավոր խմբի անդամների համար քաղաքացիական հարաբերությունների տիրույթում ակնհայտ առավելություններ ընձեռող դրույթներ, որոնցով պայմանները ստեղծվել հետագայում պետությանը զրկել պայմանագրային պարտավորությունները խախտելու դեպքում դրանց վերականգնման ուղղությամբ արդյունավետ միջոցներ ձեռնարկելու հնարավորությունից։ Մասնավորապես, քաղաքացիական օրենսգրքի 504-րդ հոդվածի 6-րդ մասին հակառակ առու վաճառքի հիմնական պայմանագրի 1.13-րդ կետում նախատեսվել է դրույթ, համաձայն որի անշարժ գույքի նկատմամբ գնորդի սեփականության իրավունքի գրանցման պահից ի վեր վաճառողը դրա նկատմամբ գրավի իրավունք չունի։ Միաժամանակ նույն պայմանագրով պետության համար անհարկի պարտավորություն է նախատեսվել ցանկացած պարագայում համաձայնություն տալ, որպեսզի վաճառվող անշարժ գույքերը լրիվ կամ մասնակի գրավադրվեն երրորդ անձանց մոտ, չորոշակիացված պայմանով։ Եթե գրավադրմամբ ներգրավող միջոցները նախատեսվելու են անշարժ գույքերում ներդրումներ եւ կամ վաճառողին պայմանագրի գնի վճարումներ կատարելու համար, այսինքն գործարար շրջանառության սովորույթներին եւ սովորաբար ներկայացվող այլ պահանջներին համապատասխան պայմանագրերի կնքման համար ընդունելի դրույթներին տրամագծորեն հակառակ ձևակերպումներով հանցավոր մեխանիզմում ընդգրկված անձինք ստեղծել են պայմաններ գույքի հապշտակության ուղված իրենց մտադրությունը անխոչընդոտ իրականացնելու համար։ Այնուհետև պայմանագրային պարտավորությունների ոչ պատշաճ կատարման պայմաններում Վահե Յակուբյանը օգտվելով պայմանագրով սահմանված ներդրումային ծրագիր իրականացնելու կամ պաշտպանության նախարարության հանդեպ ունեցած պարտավորությունները կատարելու նպատակով ձեռքբերված գույքը գրավ դնելու հնարավորությունից պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին հասցեագրված դիմումով խնդրել է տալ համաձայնություն անշարժ գույքերից 2-ը, նախ Երևան քաղաքի Էրեբունի Արին Բերթի 3-րդ նրբանցքի 2/3, այնուհետև Երևան քաղաքի Շենգ Ավիթ Բագրատունյաց 81 հասցեների շենքերի անշարժ գույքերը TTA Consulting փակ բաժնետիրական ընկերության կողմից 4.200.000 դոլարի չափով վարկ ստանալու նպատակով Converse Bank փակ բաժնետիրական ընկերությունում գրավադրելու վերաբերյալ։ Նույն դիմովով պետական մարմնին ներկայացվել են իրական նպատակին չհամապատասխանող տեղեկություններ այն մասին, թե իբր ստացվելիք վարկային միջոցները ուղղվելու են պայմանագրով ստանձնած պարտավորությունների կատարմանը, անշարժ գույքում ներդրումներ կամ վաճառողին վճարումներ կատարելու նպատակով։ Սեյրան Օհանյանը ընկերության կողմից ստանձնած պայմանագրային պարտավորությունները բարեխղճորեն չկատարելու պայմաններում 12 թվականի սեպտեմբերի 5-ին եւ 20-ին տվել է իր համաձայնությունը լիազորված անձանց համաձայնագրերով հիշել անշարժ գույքերը Converse Bank փակ բաժնետիրական ընկերությունում գրավադրելու եւ այդ կերպ TTA Consulting փակ բաժնետիրական ընկերությունը բանկի կողմից արդեն իսկ մասնակի տրամադրված ընդհանուր 1.725.753.000 դրամին համարժեք 4.200.000 ԱՄՆ դոլար վարկը երաշխավորված գրավով ապահովելու համար։ Վերոգրյալից հետո հիշյալ անշարժ գույքերը գրավադրվել են Converse Bank փակ բաժնետիրական ընկերությունում եւ միայն դրանից հետո վարկային պայմանագրերով եւ համաձայնագրերով ստացած ընդհանուրը 1.786.890.000 դրամից Վահե Յակուբյանի ցուցումով 2012 թվականի սեպտեմբերի 7-ին Glendale Hills ընկերության տնօրեն Էդուարդ Համլետի Մելիքյանի կողմից ընկերության միջոցով պաշտպանության նախարարությանը փոխանցվել է ընդամենը 403 միլիոն դրամ։ Վերոգրյալից ավելի քան 1 տարի անց 2013 թվականի դեկտեմբերի 10-ին փոխանցվել է ևս 300 միլիոն։ Վարկային պայմանագրով եւ համաձայնագրերով ստացած ընդհանուր 1.786.890.000 դրամից մնացած 1.083.890.000 դրամը վերջնարդյունքում ներառվել է Վահե Յակուբյանի գույքային ֆոնդում։
Այնուհետև, նախապես մշակված սխեմայի կիրառմամբ, հանցավոր ճանապարհով խարդախությամբ ստացված, առանձնապես խոշոր չափերով գույքի գրավադրմամբ ստացված 1 միլիարդ 83 միլիոն 890 դրամ գույքի հանցավոր ծագումը, դրա նկատմամբ պետության իրավունքները թաքցնելու և դրա պատկանելիությունը խեղաթյուրելու նպատակով Վահե Յակոբյանի ցուցումով կրկին Glendel Hills ընկերության տնօրեն Էդուարդ Համլետի Մելիքյանի կողմից TTA Consulting փակ բաժնետիրական ընկերության բանկային հաշվեհամարում ARCA հանցավոր ծագում ունեցող դրամական միջոցների մեծ մասը նույն ժամանակահատվածում փոխանցվել են իր հետ փոխկապակցված իրավաբանական անձանց անվամբ բացված հաշվեհամարներին, իսկ մնացած մասը կանխիկացվել է նրա հետ փոխկապակցված ֆիզիկական անձանց կողմից։ Այդ կերպ դրվելով շրջանառության մեջ օրինականացվել են նշված միջոցները և տնօրինվել։ Չնայած վերոգրյալին, Knightsbridge Communication AM փակ բաժնետիրական ընկերության կողմից պայմանագրային պարտավորությունները չկատարելու պայմաններում, Սերյան Օհանյանը չկատարելով իր ծառայողական պարտականությունները, որևէ միջոց չի ձեռնարկել պայմանագրից բխող պատասխանատվության միջոցներ կիրառելու կամ դատական պաշտպանության դիմելու ուղղությամբ։ Ավելին, խմբային շահերից ելնելով պաշտոնական դիրքն օգտագործելով ծառայության շահերին հակառակ 2013-14 թվականների ընթացքում իր ենթակայությամբ գտնվող աշխատակիցներին հանձնարարել է ձեռնպահ մնալ պատասխանատվության միջոցներ կիրառելու կամ դատական պաշտպանության դիմելու իրավունքի իրացման հնարավորության օգտագործումից։ Պարզաբանեմ, ինչու՞մ է դա կայացել։ Ընկերության կողմից պայմանագրային պարտավորությունները չկատարելուց բխող գործողությունները կատարելու այն է պարտավորությունների կատարման երաշխիքները և պատասխանատվության շրջանակները սահմանելու, անհրաժեշտ ության դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարության նոր որոշման նախագիծ կազմելու և կառավարության 12 թվականի փետրվարի 2-ի որոշումն ուժը կորցրած ճանաչելու վերաբերյալ միջոցներ ձեռնարկելու համար Պաշտպանության նախարարության գլխավոր ֆինանսիստ, ֆինանսաբյուջետային վարչության և պլանավորման պետ Վաղարշակ Նորիկի Ավետիսյանի կողմից Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին 13 թվականի փետրվարի 4-ին ներկայացվել է տեղեկանք և զեկուցվել է վերոգրյալը։ Բացի այդ, ընկերության կողմից նազնած պարտավորությունների չկատարման մասով դատական պաշտպանության դիմելու համար 14 թվականի ապրիլի 22-ին Պաշտպանության նախարարության Կոմունալ Շահագործման և Զորքերի Բնակավորման վարչության պետ Աշոտ Գրիգորյանը ևս գրություն է հասցեագրել Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին, զեկուցել դրանում նշված խնդրո առարկայի ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտության մասին։ Սակայն Սեյրան Օհանյանը այդ ուղղությամբ միջոցներ չի ձեռնարկել, չի հանձնարարել դիմել դատական պաշտպանության, այդ կերպ իրականացնել միջոցառումներ, անշարժ գույքերը ընկերությունից պետությանը վերադարձնելու կամ դրանց ձեռքբերման դիմաց ընկերության կողմից վճարելու ուղղությամբ։ Այլ փոխարենը, շուրջ 6 ամիս անց 2014 թվականի հոկտեմբերի 7-ին գրության վրա մակագրել է. «Կքննարկենք Հայաստանի Հանրապետության նախագահի հետ, կորոշենք»։ Հանցագիտների միմյանց փող լրացնող վերը հիշատակված գործողությունների արդյունքում և նախապես ծրագրված գործողությունների հաջորդականությամբ Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի ներկայացուցիչը նույն օրը, այսա շատ հետաքրքիր է, 2014 թվականի հոկտեմբերի 7-ի դրությամբ ունեցած 3,061,263 դրամ պարտավորությունը չկատարելու համար ընկերությանը սնանք ճանաչելու պահանջով 2014 թվականի նոյեմբերի 6-ին դիմում է մուտքագրել Կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարան։ Դատարանի 15 թվականի փետրվարի 18-ի վճռով ընկերությունը ճանաչվել է սնանք, իսկ 15 թվականի ապրիլի 29-ի որոշմամբ հաստատված պարտատերերի վերջնական ցուցակում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը 8 միլիարդ 581 միլիոն 279.286 դրամով գրանցվել է պարտատերերի 4-րդ տեղում, որպես գրավով չապահոված պարտատեր։ Այդ կերպ զրկվելով Knightsbridge Communication AM փակ բաժնետիրական ընկերության նոտարված պետական գույքերի դիմաց վճարում ստանալու կամ օտարված գույքեր նորենքի ուժով վերադարձնելու հնարավորությունից։ Այսպիսով, Սեյրան Մուշեղի Օհանյանին մեղսագրվում է 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, համապատասխանում է գործող օրենսգրքի 256 հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետին և 304 հոդվածի 2-րդ մասով, համապատասխանում է գործող օրենսգրքի 441 հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետին հանցավոր առարկների կատարում։ Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սեյրան Մշեղի Օհանյանի կողմից վերոնշյալ առարկների կատարումը հաստատվել է քրեական վարույթի նախաքնությամբ ձեռքբերված մի շարք փաստական տվյալներով։ Կրկին ուղղակի կնշեմ ապացույցները, որովհետև ահռելի ժամանակ կծախսի դրանց հաթաթ ներկայացումը։ Քնչական կոմիտեի գլխավոր վարչությունից 22 թվականի մայիսի 3-ին արգրաված
քրեական վարույթի զննությամբ արձանագրված եւ սույն վարույթի նյութերին կծված փաստաթղթերով, ինչպես նաեւ Էդուարդ Համլետի Մելիքյանի կողմից ներկայացված Լոնդոնի արբիտրաժային դատարանի կողմից կայացված որոշումներով։ Ֆինանսների նախարարության 22 թվականի մայիսի 27-ի գրությամբ եւ դրանից փաստաթղթերով։ Էկոնոմիկայի նախարարությունից 22 թվականի հունիսի 13-ին ստացված Գրությանը կից տրամադրված փաստաթղթերով։ Կառավարության 2007 թվականի մայիսի 31-ի որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին կառավարության 2007 թվականի օգոստոսի 2-ի որոշմամբ։ Էկոնոմիկայի նախարարությանը գումար հատկացնելու մասին կառավարության 2008 թվականի մայիսի 22-ի որոշման վերաբերյալ կառավարության նիստի արձանագրության քաղվածքով։ Էկոնոմիկայի նախարարությանը գումար հատկացնելու մասին կառավարության 2008 թվականի մայիսի 22-ի որոշմամբ։ General Transworld Manufacturing Company Փակված Իրական ընկերության իդեմս սնանկության գործով կառավարիչ Կարեն Ասատրյանի որպես վաճառող եւ Պաշտպանության նախարարության իդեմս Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից լիազորված Անց Պավել Շադյանի որպես գնորդ կնքված անշարժ գույքի տարաժամկետ առուվաճառքի թվով 3 պայմանագրերով։ Կառավարության 12 թվականի փետրվարի 2-ի որոշմամբ եւ դրա կայացման համար հիմք հանդիսացած փաստաթղթերով։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից լիազորված Պավել Շադյանի եւ Knights Bridge Communication AM Փակ Բաժնետիրական ընկերության կողմից լիազորված Դերենիկ Գյոզալյանի միջև 2012 թվականի ապրիլի 23-ին, ինչպես նաև Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից լիազորված Պավել Շադյանի եւ Knights Bridge Communication AM Փակ Բաժնետիրական ընկերության տնորեն Աշոտ Գոմցյանի միջև 12 թվականի օգոստոսի 3-ին կնքված անշարժ գույքերի առուվաճարքի նախնական եւ հիմնական պայմանագրերով։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից 05/09/12 թվականին Պաշտպանության նախարարի տեղակալ նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի պետի խորհրդական Պավել Շադյանի անվամբ տրված լիազորագրով եւ վերջինիս կողմից նույն օրը Պաշտպանության նախարարության անունից տված համաձայնագրով։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին հասցեագրված Knights Bridge Communication AM Փակ Բաժնետիրական ընկերության տնորեն Գոմցյանի 12 թվականի սեպտեմբերի 19-ի թվակիր գրությամբ, որի վրա Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից 12 թվականի սեպտեմբերի 22-ին կատարվել է համաձայն M ձեռագիր նշումը։ Սեյրան Օհանյանի կողմից 20/09/12 թվականին Պաշտպանության նախարար Նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի վարչական ապարատի ընդհանուր բաժնի պետ, վարչական ապարատի ղեկավարի տեղակալ Արտակ Աբրահամյանին տրված լիազորագրով։ Պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի վարչական ապարատի ընդհանուր բաժնի պետ, վարչական ապարատի ղեկավարի տեղակալ Արտակ Ալբերտի Աբրահամյանի կողմից Պաշտպանության նախարարության անունից 20/09/12 թվականին տրված համաձայնագրով։ TTA Consulting եւ Converse Bank Փակ Բաժնետիրական ընկերությունների միջև 4.200.000 ԱՄՆ դոլար վարկ համադրելու վերաբերյալ 02/07/12 թվականին կնքված պայմանագրով եւ դրա հիման վրա նույն օրը կնքված պայմանագրերը մի քանիսն են լրացուցիչ պայմանագրերով։ Բանկային գաղտնի կազմող տեղեկություններ պարունակող փաստաթղթերի զննության մասին արձանագրությամբ։ Knights Bridge Communication AM Փակ Բաժնետիրական ընկերության 13 թվականի փետրվարի 2-ի գրությամբ ներկայացված առաջարկությունների վերաբերյալ Պաշտպանության նախարարության գլխավոր ֆինանսիստ, ֆինանսա-բյուջետային եւ պլանավորման վարչության պետ Վաղաշակ Ավետիսյանի կողմից Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին ներկայացված տեղեկանքով։ Պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության պետ Սեթրակյանին հասցեագրված Պաշտպանության նախարարության կոմունալ շահագործման եւ զորքերի բնակավորման վարչության պետ Գրիգորյանի 20/03/14 թվականի գրությամբ Պաշտպանության նախարարության գլխավոր ֆինանսիստ Վավետիսյանին հասցեագրված Պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության պետ Սեթրակյանի 26/03/14 թվականի գրությամբ Պաշտպանության նախարարության գլխավոր ֆինանսիստ Վավետիսյանին հասցեագրված Պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության պետ Սեթրակյանի 09/04/2014 թվականի գրությամբ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին հասցեագրված Պաշտպանության նախարարության կոմունալ շահագործման եւ զորքերի բնակավորման վարչության պետ Գրիգորյանի 22/04/14 թվականի գրությամբ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին հասցեագրված Պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի պետի խորհրդական Պավել Շադյանի կողմից ստորագրված տեղեկանքով Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին հասցեագրված Պաշտպանության նախարարի տեղակալ նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի պետ Միրզաբեկյանի գրությամբ Երևան քաղաքի կենտրոն եւ Նորքմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի ընկերության գործով պահանջների վերջնական ցուցակը հաստատելու մասին 29/04/15 թվականի որոշումով Պաշտպանության նախարարի տեղակալ նյութատեխնիկական ապահովման Դեպարտամենտի ղեկավար Միրզաբեկյանի կողմից 11/12/15 թվականին տրված լիազորագրով 11/12/15 թվականին կազմված Պարտատերերի ժողովի արձանագրությամբ Պաշտպանության նախարարությունից ստացված 11 թվականի դեկտեմբերի 16-ին Պաշտպանության նախարարության եւ General Transworld
Փակ բաշնետիրական ընկերության միջև կնքված թվով 3 անշարժ գույքերի տարաժամկետ առուվաճարքի պայմանագրերի հիման վրա 1 միլիարդ 310 միլիոն դրամ գույքի ձեռքբերման դիմաց ընդհանուր գումարով General Transworld Փակ բաշնետիրական ընկերության նկատմամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից կատարված պարտավորությունների վերաբերյալներ պարունակող ակտով եւ վճարման հանձնարարագրերով, ինչպես նաեւ Պաշտպանության նախարարության եւ Knightsbridge Communication AM Փակ բաշնետիրական ընկերության միջև 03/08/12 թվականին կնքված անշարժ գույքերի առուվաճարքի պայմանագրի հիման վրա Knightsbridge Communication AM Փակ բաշնետիրական ընկերության կողմից Պաշտպանության նախարարությանը փոխանցված գումարների վերաբերյալ վճարման հանձնարարագրերով։ Նախագահի աշխատակազմից Սույն թվականի հունիսի 24-ին ստացված 23/02 թվականի հունիսի 24-ին ստացված 23/06/22 թվականի գրությամբ եւ կից փաստաթղթերով։ Փորձակնությունների ազգային բյուրո ՊՈԱԿ-ից ստացված դատապրանքագիտական փորձակնության եզրակացությամբ Glendale Hills Փակ բաշնետիրական ընկերության տնօրեն Էդուարդ Համլետի Մելիքյանի ցուցմունքով, Knightsbridge Communication AM Փակ բաշնետիրական ընկերության տնօրեն Աշոտ Արշակի Գոմցյանի ցուցմունքով, Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Ազատի Սարգսյանի ցուցմունքով, Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Մուշեղի Օհանյանի ցուցմունքով, Պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի նախկին պետ Ալիք Միրզաբեկյանի խորհրդական Պավել Ազյանի 19 թվականի ապրիլի 15-ի ցուցմունքով, Պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի վարչական ապարատի ընդհանուր բաժնի պետ ղեկավարի տեղակալ Արտակ Ալբերտի Աբրամյանի ցուցմունքով, Պաշտպանության նախարարի նախկին տեղակալ Արա Սուրենի Նազարյանի ցուցմունքով, Պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի նախկին պետ նախարարի տեղակալ Ալիք Միրզաբեկյանի ցուցմունքով, Պաշտպանության նախարարության կոմունալ շահագործման եւ զորքերի բնակավորման վարչության նախկին պետ Աշոտ Բենիկի Գրիգորյանի ցուցմունքով, Պաշտպանության Նախարարության իրավաբանական վարչության նախկին պետ Սետրակ Գերասիմի Սետրակյանի ցուցմունքով, Պաշտպանության նախարարության գլխավոր ֆինանսիստ ֆինանսա-բյուջետային եւ պլանավորման վարչության նախկին պետ Վաղարշակ Նորիկի Ավետիսյանի ցուցմունքով, 2007-2008 թվականներին Հայաստանի Հանրապետության առևտրի եւ տնտեսական զարգացման, իսկ 2008-10 թվականներին Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Ներսես Հենրիկի Երիցյանի ցուցմունքով, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախկին նախարար Ներսես Հենրիկի Երիցյանի խորհրդական Էմմա Ռոբերտի Հակոբյանի ցուցմունքով, Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի ցուցմունքով։ Հիմք ընդունելով ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սեյրան Մուշեղի Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն ստանալու համար ազգային ժողով դիմելու վերաբերյալ հսկող դատախազի առաջարկությունը եւ ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության սահմանադրության 96 հոդվածով քրեական դատավարության ներողություն քրեական դատավարության օրենսգրքի 37 հոդվածի առաջին մասի 9-րդ կետով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 108-րդ հոդվածով միջնորդում եմ տալ համաձայնություն ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սեյրան Մուշեղի Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։